Փայլող աստղեր նախագծի հերթական թողարկման հետքերով այսօր մենք գտնվում ենք Փոքր Արագյալին։ Հյուրն ենք Հրայր Բաբոյանի։ Հրայր Բաբոյան ծնվել է Նինոծմինդայի մունիցիպալիտետի Փոքր Արագյալ գյուղում։ Սկսել է երգել վաղ մանկուց։ Բազմաթիվ անգամներ մասնակցել է քաղաքի մշակութային միջոցառումներին։ Մասնակցել է նաև փառատոնների, ինչպես Վրաստանում, այնպես էլ նրա սահմաններից դուրս։ Բացի երգից նաև սպորտի սիրահար է, զբաղվում է քիքբոքսինգով ու սեղանի թենիսով։ Այժմ պատրաստվում է ծառայել հայրենիքին։ Չէ մի լուրջ, թե բիստ փիալատ, վայ դարդիտ վալալ մե, ծալիան մոմնատրեբի խար, սխրամ թասիքի տրոմ դավալ մե, ծալիան մոմնատրեբի խար, սխրամ թասիքի տրոմ դավալ մե։ Ես Հրայր Բաբոյանն եմ, 18 տարեկան, ապրում եմ Փոքր Արագյալ գյուղում։ Երգը մեծ դեր ունի իմ կյանքում, քանի որ զբաղվում եմ փոքրուց և ուզում եմ շարունակել։ Քանի տարեկանից եք զբաղվում և գնում եք ինչ-որ պարապմունքների, թե ինքնուս երգիչ եք։ Սկսել եմ, սերը եղել է երգի հանդեպ 6 տարեկանից, զբաղվել եմ 9 տարեկանից, հաճախում եմ Սայաթ Նովա երգի աշուղական խմբում։ Հրայր, մասնակցել եք ինչ-որ փառատոնների, ունեք մեդալներ կամ պատվոգրեր և ով է այս ամենին ձեզ աջակցել։ Մասնակցել եմ շատ ու շատ մրցումների, եղել եմ երկրից դուրս, եղել եմ Բուլղարիայում Wonderful International մրցմանը, գրավելով երկրորդ տեղ, եղել եմ Հունաստանում և Հայաստանում ևս մասնակցել եմ բազում մրցումների, որտեղ գրավել եմ առաջի, երկրորդ տեղեր։ Ինձ միշտ աջակցել է ընտանիքս և իմ ուսուցչուհին Հայաստան Իսպիրյանը։ Բացի երգից ուրիշ ինչով եք զբաղվում, ունեք այլ նախասիրություններ, թե կենտրոնացած եք միայն երգի վրա։ Ունեմ բազում նախասիրություններ, օրինակ, հաճախել եմ նաև այդ ընթացքում պարի, քիքբոքսինգի, թենիսի, որտեղ որ ևս հաջողություններ ունեմ որոշ չափով։ Սա մեղեդին է, որը մասնակցել եմ 2022 թվականին, գրավելով առաջի տեղ։ Նույն մրցույթին մասնակցել եմ 2019 թվին, որով առաջի անգամ գրավել եմ մեծ մրցանակ։ TFC 3 պրոֆեսիոնալ մարտարվեստի երկրորդ տեղ, տրեյներս եղել է Սերգեյ Տոնականյանը։ Tornado Fight Promotion-ի կողմից կազմակերպված մրցույթին, նաև մասնակցել եմ թենիսի մրցույթի Թբիլիսիում, գրավելով երրորդ տեղ Starting Լիգայում։ Տրեյներս եղել Աշոտ Սողոյանը։ Մտադիր եք երգը ապագայում ընտրել որպես մասնագիտություն և եթե ոչ, ինչու՞։ Այո, մտադիր եմ երգը շարունակել և հաջողությունների հասնել, մեծ բեմերի։ Ձեր ընտանիքում բացի քեզնից կան երգողներ կամ եղել են արդյոք։ Դե երկու կողմից էլ ունեցել եմ, այսպես ասած, գեներիս մեջ երգողներ, համ հայրական, համ մայրական կողմից։ Պապիկս էլ ձայն ունի, տատիկս էլ է մի քիչ երգում, քույրս է երգում, մայրս էլ։ Համարյա երաժիշտների ընտանիք ենք էլի։ Ուրեմն այս ընտանիքում մեծացել ես, հասակ ես առել, մեր համար կկատարես ինչ-որ մի երգ։ Կկատարեմ մի երգ, որի շնորհիվ գրավել եմ մեծ մրցանակ Հայաստանում։ Կռունկն ամր երկիր, կարոտս տար հայերուս, ավեր դարձած պապերուս, շինած երկիրը կանգուն, ու թևածի լայն արձակ, Արարատի լանջերին, հայոց հողը համբյուր է, ուր տիրում է թշնամին, Ու թևածիր լայն արձակ Արարատի լանջերին, հայոց հողը համբյուր է, ուր տիրում է թշնամին։ Եթե շրջենք մունիցիպալիտետի գյուղերով, ապա ամեն քայլափոխին կարելի է հանդիպել տաղանդավոր պատանիների ու աղջիկների, ու նրանց հետևում բնականաբար հարկավոր են իրենց երեխաներին նվիրված ծնողներ։ Հիշեցնենք, որ «Փայլող աստղեր» հաղորդաշարի հերթական հերոսը բազմաթիվ մրցույթների դափնեկիր, բազմակողմանի տաղանդաշատ Հրայր Բաբոյանն էր։